Մայք, ես քեզ սիրում եմ։ Շատ եմ սիրում ու դու դրա մասին շատ լավ գիտես։ Հասկանում ես, բայց ես չեմ կարող ինձ ստիպել չնկատել քո շուրջը պտտվող կանանց։ Այդ կանայք անցյալում են։ Հայք, նրանք անցյալում չեն։ Նրանք անցյալից եկել են ու նաև ներկայում են։ Ու ես չեմ կարող ձևացնել, իբր ոչ մի բան չեմ տեսնում կամ չեմ հասկանում։ Հայք, հասկանում ես, ես խանդում եմ, երբ որ քեզ տեսնում եմ քո նախկին կանանց կողքին։ Որոշումդ վերջնական է։ Հայք, գնա։ Ու կգաս այն ժամանակ, երբ գաղտնիքներ այլևս չեն լինի, ու կազատվես քո նախկիններից։ Լավ, որոշողը դու ես։ Բայց ուզում է, որ դու իմանաս։ Ես հետ կգամ։ Ես կվերադառնամ։ Այն ժամանակ այլևս ոչ ոք և ոչ մի բան չի բաժանի մեզ։ Խնդրում եմ, մի գնա։ Կարիկ ջան, եթե ձմեր պապին չգնա, լիքը լիքը երեխան է, կմնան առանց նվերի։ Ձմեր պապին դու պիտի գնա, որ երեխաների նվերներ բաժանի, շատ-շատ նվերներ։ Ոնց որ քեզ մոտ եկավ, գնա, որ բոլորի երջանկություն բարգևի, գեղեցիկ, գեղեցիկ նվերներ ու երազանքների կատարում, հա? Հա։ Բայց դու չտխրես, Կարիկ ջան, չտխրես։ Ու ամենակարևորը ընդես արա, որ քո մաման չտխրի, երբեք չտխրի։ Քո մայրիկ աշխարհի ամենալավ մայրիկն է, ամենալավ։ Դու նրան շատ սիրում, շատ, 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 ու մի թույլ տուր, որ նա երբեք տխրի։ I can hear singing, steeple bells ringing, Noel in silent night. Wise men journey far, guided by a star. Edgar ինձ էլի գինգիցրում։ Չէ զգում, որ այսօր շատ ես խմել, Իդա։ Գիտես ինչի չի լծնում որդիդ, որովհետև ափսոսում եմ, վստահ եմ։ Համ դու գնդ երիտասարդ, ես քեզ չեմ հարցնում, է ասում լծրու, լծրու։ Մորաքույրդ կենաց ունի ասել։ Չէ, զգում եմ, որ եթե չլցնեմ, այսօր քեզնից չեմ բրցնի։
pretending I'm there and I'll be spending Christmas Eve. Ես հյուրերի ես սպասում։ Չէ, բայց բաց արա, կարող է հանկարծ հայրդ լինի։ Ինչ ուրախ կլինի այստեղ, չէ՞, մեթե Հայկն էլ գա։ Սիրելի Զարմիկ, արի, հա, արի, որակրոջ է շնորհավորի։ Սուսան, այսիկեն, շնորհավոր ձեր նոր տարին։ Ձեր նոր տարին նույնպես շնորհավոր։ Շնորհակալ եմ։ Սուսան, Հայկի համար մաքուր, բաժակ բան բեր։ Հիմա կբերեմ։ Աշակ ջան, ես մի րոպեով ընդամենը մտահասեցի, շնորհավոր եմ ձեր նոր տարին ու գնամ։ Բայց երեխիկը Դավիթը ուր է։ Դավիթը այս ժամին քնած ալինում։ Ափսոս որ քնած է։ Երանի քեզ։ Հայկ, չեմ հասկանում, ինչի համար ես սենց խոսում։ Երանի քեզ ուր նոր տարին ընտանիքի հետ ես դիմավորում։ Գնամ տեսնեմ Շուշանն ինչի ուշացավ։ Արշակ, նստիր, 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 խոսենք։ Դավիթի իսկական անունը
Թողնի։